que está un cagado de mech. Nera relovin mech mech. Azgain bolor avandutsnere. Tu che vor? Pahel pahpanelek mech aremtaharutsyan okhin. Tu che vor? Karogatsak nuynis yerkrasharjits heto gluhu bartsatsnel yev humorner aner. Այսօր Գյումրին, լինելով մեր հայրաքաղաքը, պետք է իրապես ծաղկուն քաղաք լինել և գյումրեցիները պետք է սփռվածներին աշխարհով մեկ։ Այնտեղ արակը պետք է հավաքվեին և մեծ ընտանիքներ կազմեին հենց Գյումրիում, չմեկնեին Լոս Անջելես, Մոսկվա, Փարիզ և այլ քաղաքներ։ Սիրելիներս, ինչպես այլ քաղաքները մեր Հայաստանի Հանրապետության, այնպես են Գյումրին այսօր դատարկվել է, այնպես են Գյումրին այսօր ավերված է, այնպես է դեր Գյումրին աղետի գոտի հասկացությունից դուրս չի եկել։ Այս ինչ է մեր փողոցների վիճակը, այդքան գումար մենք ունեինք, որ կարող էինք այս բոլոր փողոցները հիմնահատակ վերանորոգեինք, ամբողջությամբ վերանորոգեինք, հիմքից մինչև հատակ վերանորոգեինք, մինչդեռ այսօր փողոցները ցեղի և փոսերի մեջ են կորած։ Մեր գյումրեցիները դեռ շարունակում են մնալ անօթևան։ Սիրելիներս, և գյումրեցին, և ընդհանրապես մեր բոլորը, մեր ազգի բոլոր ներկայացուցիչները վաստակաշատ մարդիկ են, և իրենց նաև վաստակի միջոցով կարող են փոխել ամեն ինչ։ Ամեն ինչ մենք հնարավորություն ունենք փոխելու, բայց դրա համար պետք է բոլորս նորից մտնենք մեր ազգային շարժման մեջ, նորից վերիստին կասեցված մեր արցախյան շարժումը դնենք նորից գործի մեջ և վերականգնենք երբեմնի մեր հզորությունը, երբեմնի մեջ բարեկեցությունը, այդ թվում նաև Գյումրին պետք է լինի ոչ թե միայն երկրորդ քաղաք, այլ նաև առաջնային քաղաքներից մեկը մեր երկրի։ Սիրելի գյումրեցիներ, մենք այսօր սկսել ենք մեր ընդգզման գործընթացը հենց Գյումրիից։ Պատահական չենք ընտրել Գյումրին, պատահական չենք ընտրել գյումրեցիներին։ Դուք եք, որ այն ուժը պետք է տաք համայն հայությանը ընդգզման միջոցով։ Ձեզանից է կախված նաև բոլորիս ապագան։ Ձեզանից և բոլորիցս յուրաքանչյուրիցս է կախված մեր բոլորիս ապագան։ Այսօր մարտի 4-ին 2018 թվականին մենք սկսեցինք այս գործընթացը հենց Գյումրիից և ասում ենք, որ այս հրդեհի օջախը, որը դուք պետք է վառեք, պետք է տարածվի բոլոր քաղաքներով Հայաստանի Հանրապետության, նաև սյուրքը պետք է մեզ միանա և թիկուն կանգնի մեզ, թիկուն կանգնի, որովհետև այսօր նույն Գյումրին գոյություն ունի Ռուսաստանի Դաշնությունում, նույն Գյումրին այսօր Միացյալ Նահանգներում է, նույն Գյումրին այսօր Եվրոպայում է։ Նայեք ձեր շուրջ բոլորը, կտեսնեք, որ քանի հոգի մարդ է այսօր ապրում օտար երկրներում։ Իրենց է ասեք թող ոտքի կանգնեն, ոտքի կանգնենք, վերականգնենք մեր հայրենիքի այս հատված ավիրակները, շնացնենք մեր հայրենիքը, չզրկվենք մեր հայրենիքից։ Այսօր մեր առջև ընտրություն է դրված, կամ շարունակել քթել այս ճաշի մեջ, որը կոչվում է Սերժ Սարգսյանական ավտորիտար համակարգ, կամ ունենք հնարավորություն ճեղքելու իրավիճակը, դուրս գալու փողոցներ և տապալելով այս ապօրինի գործող իշխանությունը։ Գյումրի, ոտքի, Գյումրի, ընդվզիր։